Արամը չէր, որ Մուրադի հետ քեզ ամեն ինչից զրկել էր։ Ով է այդ տղան։ Կար մեկը, որը անընդհատ ընտանիքիս շբախտություն էր բերում, Կարլեն Խոսրովի Հարությունյան։ Ինչ գործ ուներ այդ Նազարյան Անասունը ստեղ քո հետ ու ինչ էիք խոսում։ Խոս ասանա։ Ինքը իմ հայրն Անի։ Կարող ես դիսկն առաջ տալ, մինչև պայթյունը դեռ մի 40 րոպե կա։ Ես պայթյունն էր։ Մենակ խոհանոցում էր ծխում, մտնում էր խոհանոց, վերսում էր մոխրաման ու ծխում էր, ու Կարլենը դա լավ գիտեր։ Պաստորեն իսկականից որ սպանություն է եղել։ Դու ինչ է չտեսար։ Ես է իարկի տեսա, Անասուն, նույնիսկ իրական երևալու համար երեխուն էլ չի հանել տնից։ Հա, Մարինես այդպես հաշմանդամ դարձավ։ Իսկ տիկին Լաուրա, ով էր տեղադրել խոհանոցում տեսախցիկը։ Դեռ պապայի ժամանակ էինք տեղադրել։ Պապան բոլոր սենյակներում տեսախցիկներ էր տեղադրել, այն բանից հետո, երբ մի անգամ տունը գողեր էին մտել։ Իսկ ինչա, այդ Կարլենը տեղակ չէր, որ տեսախցիկ կա դրած։ Իհարկե գիտեր։ Բա ոնց չէր ոչնչացրել այդ տեսագրությունը։ Դե, պայթյունից հետո հասկանում ես, ինչ էր կատարվում տանը, ոստիկանություն, հրշեջներ, շտապօգնություն։ Պատկերացնում եմ։ Ես պայթյունից հետո, երբ եկա տուն, արդեն իրարանցում էր։ Հաջորդ օրը ես տեսանյութը պահեցի, իսկ տեսախցիկից հետքն էլ չէր մնացել։ Պարսա։ Հետո Կարլենը սկսեց սպառնալ ինձ։ Նա հասկանում էր, որ տեսանյութը չէր կարող հենց այնպես անհետանալ։ Երբ ես տեսանյութը նայեցի ու հասկացա, որ ամեն ինչ Կարլենն է կազմակերպել, ուզում էի դա ոստիկաններին տալ։ Դուք խոսացիք, ես լսում։ Ես տարբեր լրագրողների հետ հանդիպեցի, նրանցից մեկի անունը կարծեմ Տիգրան էր, ու ամեն ինչ պատմեցի, ամեն ինչ բացի նրանից, որ տեսանյութն ինձ մոտ է։ Բայց հոդվածը այդպես էլ չտպվեց։ Կարլենն էր սպառնացել, հա՞։ Հա, նա մինչև հիմա էլ սպառնում է ինձ։ Նա մեզ հանգիստ չի թողնի։ Կթողնի, խոսք եմ տալիս, կթողնի։ Ես ձեզ ավելին ասեմ, ինքը պատասխան կտա իր արածների համար։ Լաուրա, ես ուզում եմ, որ ես դիսկը դուք ինձ տաք։ Հասկացիր, Արամ, եթե Կարլենն իմանա, որ ինձ մոտ նման տեսանյութ կա, նա ինձ էլ Մարինեիս էլ կսպանի։ Չի սպանի, ինքը չի իմանա, ինքը սրա մասին չի իմանա, եթե իմանա էլ արդեն չի հասցնի ինչ-որ բան ձեռնարկել։ Ինչ ես ուզում անել, Արամ, ոստիկանություն ես դիմելու։ Չէ, չեմ ուզում ոչ մի ոստիկանություն դիմել, նման Անասունների հետ իրենց լեզվով պիտի խոսաս, իրենց մեթոդներով։ Համոզված եղեք, ես վաղ թե ուշ դա ունեմ։ Շնորհակալություն։ Ես խոսք եմ տալիս ձեզ, որ ինքը կպատժվի,
O կզրկվեն ամեն ինչի ցանուն ինչի համար էս ամեն ինչը սարկելա։ Լաուրա, ես ուզում եմ նաև խոսք տալ ձեզ, որ դուք ամեն ինչ հետ կստանաք։ Ինչ Կարլենը խլելա ձեր քրոջից, ես ամեն ինչ կանեմ, որ հետ վերադարձնեմ։ Ու քանի որ դուք իմ հետ անչափ անկեղծ եք, ես էլ եմ ուզում ձեր հետ անկեղծ լինել։ Առավոտյան ես էի, որ ձեր հետ խոսում էի։ Ինչ? Հետ դուր սկավառակը։ Խնդրի այս ամեն ինչը սենց։ Ինչի։ Ամեն ինչ լավ գնում է, նորմալ, սիրում։ Ու հետո ամեն ինչ փչանում է։ Ինչի, հա։ Ինչի։ Ես էլ ուզում եմ 79 նորանկից անեի։ Բաբր սպաննեի ու հետո Սոնան իմանար, որ իրա հորը ես եմ սպաննել։ Ինչ էի անելու։ Ես ինչ միջակա մարդ գլուխ չի անում։ Ինչ ես կյանքը սենց։ Դուք ինձ հասկացեք, ես ձեր հետ անկեղծ եմ եղել ախր։ Եթե անկեղծ չլինեի, ինչի պիտի պատմեի սրա մասին։ Արդեն դուք ինձ հավատացել եք։ Արդեն չգիտեմ էլ, հավատամ քեզ թե չէ։ Հավատացեք, ես ձեզ չեմ սնդում։ Հենց հիմա հեռացեք, թե չէ ոստիկանություն կզանգեմ։ Միևնույն բանն եք մտածում։ Ասացի հեռացեք։ Արդյոք մեր շահերը համընկնում են, Արամ։ Աչքերիս մեջ նայիր։ Ես նույնիսկ չարցի, թե դու ով ես։ Ես ձեր հետ անկեղծ եմ եղել։ Հավատացեք, բացարձակ անկեղծ։ Իմ նպատակն էլ է Կարլենից վրեժ խնդիր լինելը։ Լավ, ամենայն դեպս ես ընտրություն չունեմ։ Թող սկավառակը քո մոտ մնա։ Շնորհակալություն։ Ինչ արեցիր, Սանիկ? Քաղուր Տիկի Լաուրայի մոտ է, նոր եմ դուրս եկել։ Իսկ այդ սպանության հետ կապված ինչ-որ փաստեր, ապացույցներ չուներ։ Ուներ, տան տեսախցիկներից մեկը ամեն ինչ ձայնագրել է։ Արի, արի, Սանիկ, արի, անցի, անցի առաջ նստի։ Եսա։ Այսա։ Մինչև վերցրեցի, շատ դժվար էր։ Վախեցած է Լաուրան, շատ է վախեցած։ Այս տեսագրության մեջ Կարլենի հանցագործությունը։ Երբ այն ժամանակ ոստիկաններն եկան, Լաուրան սրա մասին ոչինչ չի ասել։ Վախեցել է, շատ վախեցած էր, նույնիսկ ինչ չէր ուզում տար։ Ու խնդրեց, որ սրա մասին ոչ ոք չիմանա, որովհետև մտածում է, թե Կարլենը կարա մեր երեխուն վնաստա։ Հա, ուրեմն հարտավորա Սակոյին ասել, որ ես երկու օրը Լաուրայի տան մոտ հերթապահի։ Ես չգիտեմ, թե այդ Կարլենը ինչ էլ կարա անի։ Դե ասա, ինչ ենք անելու։ Հենց լուծեցինք այդ կնոջ ու աղջիկա անվտանգության խնդիրը, կզանգես Կարլենին ու ուլտիմատում կներկայացնես։ Մտածում եմ, Սակոն կարող է քիչ լինի, Ադամին էլ չուղարկեմ։ Հա, եթե դրա անհրաժեշտությունը գտնում ես, ուղարկի։ Իսկ դու Լաուրայի համար ունես։ Հա, հա, մերսի։ Ալիկ։ Տումնա։ Տումնա։ Ես մտածեցի,
Ձեզանից լավ հարազատ չունեմ։ Ալիկ, ինչ ա եղել։ Ինչ պիտի լինի։ Ջրից դուրս եկա, ջրի հեղեղ ընկա։ Չհասկացա։ Ես էլ չեմ հասկանում։ Մի բան ասեք։ Մի բան խմես։ Չէ, չէ, չէ։ Լավ արդեն, լավ։ Սակ, ես ուզում գնամ հիվանդանոց, կսպասեք ինձ։ Ո՞նց է։ Զգուշ կնես։ Հիմա ինչ, խոսալու ես թե չէ։ Ալիկ, ոչ մի տեղ չգնաս, մինչև գամ, իրար հետ կճաշենք, լավ։ Լսեցի՞։ Լսեցի, լսեցի։ Գնացի դե։ Դե հիմա ասա տենում ինչև։ Ապեր։ Այստեղ ես արդեն։ Ուշտեմ։ Շեֆ, ինչ է եղել։ Սոնան Ռուդոլֆի աղջիկն է։ Հա, հա։ Սոնան Ազարյանի աղջիկն է։ Այդ հնարավոր բան չի։ Հնարավոր, հապեր, հնարավոր։ Այնել բան ցա հնարավոր։ Հիմա կարոս ինձ ասես, ինչ է եղել։ Ինձ ուզանց ամեն, ինչ է այլ, դրել պատժում ու… Չէ, լուրջ, հնարավոր չի։ Հնարավոր հապես, հնարավոր է, հնարավոր է, որովհետև, ինք է, Սոնան ինձ ասեց այդ ամեն ինչ է։ Ալո։ Լաուրա, Արամն է։ Հա, Արամ, ասա։ Ես ուզում ձեր հետ եւս մեկ անգամ անկյաս լինեմ։ Մեն գործը ինչ։ Ես ձեռնարկել եմ մի փոքր կարավտանգավոր լինեմ։ Բայց դուք մի անգամ կստացրեք, ձեր անվտանգության համար ես մարդ եմ ուղարկում ու ինքը ձեր մոտ կլինի այնքան ժամանակ, մինչև ես ամեն ինչը վերջանա։ Ես այդպես էլ գիտեի։ Դուք մի անգամ կստացեք, ես խոսք եմ տալիս ամեն ինչ նորմալ կլինի։ Լավ, Արամ, թող գա։ Ես պատմեմ իր մասին, անուն Ադամը, ինքը ռուսախոս տղա է ջանով, կմոտենա ձեզ։ Լավ, լավ, Արամ։ Զանգեմ Ադամին։ Ալո, Ադամ։ Գավարի, բրատ, շտո նադա։ Գնում ես տիկին Լաուրենց տուն։ Ու այնքան ես մնում այնտեղ, մինչև ես հարցը չլուծվի, եթե բան պետք լինի, ես քեզ կզանգեմ։ Պոնյալ, բրատ, եդո։ Ալո։ Լիլ ջան, բարև, Լուիզնա։ Հա, Լուիզ ջան, բարև։ Տեղում ես։ Հա, իմ աշխատասենյակում եմ։ Ես կոնսուլտացիա եմ եկել, հեսա կմտնեմ քո մոտ, լավ։ Շատ լավ։ Ուզում ես ես քեզ հետ գամ։ Չէ, չէ, կարիք չկա, այստեղ հենց վերջացնեմ, կմտնեմ քո մոտ։ Շատ լավ, դե սպասում։ Լավ։ Հիմա ասա, ապեր, ասա տելում ես ինչ անի։ Ես բան չասացի, որ մարդ ձեն անի։ Ես էլ ուզում էի դրանին, արանքից անեի, խրտապուշն էր Սոնայի սպանությանը։ Հա, բայց հիմա։ Հենց է տա, որ հիմա։ Չէ, դու այդ բանը պտի չանես,
Սոնան ինչքան էլ իրա հորը չսիրի, մեկը Սոնան իր աղջիկն է։ Գիտեմ, ապեր գիտեմ։ Բայց դե ասիմ ուզում էի ամուսնանայի, ընտանիք կազմեի ու առակեզ։ Բայց Ռուդոլֆը դեռ ինչ կապ ունի։ Գիտես ոնց, Ռուդոլֆը լի կապ չունի, բայց վաղը միսոր երեխա է բանում, են էլ։ Ախր ես մրտենամ էտ իմ երեխան մատով կապնում է, իսկ գիտես նրան ինչ կանում։ Չես իմ անում ինչ կնիշև, ու հետ չպարտադիր չի, որ Ռուդոն քո ձեռով է թա։ Սպասիմ, մոխրամ ապուրի։ Հա, բայց… Ինչ բայց։ Ես էլ ուզում նրան, ոնց իմ ձեռով։ Մտածում եմ էտ որ անեմ, հետո ոնց եմ նայմ ուզում է աչքերին։ Դրամար էլ ասում եմ, որ այդ բանը մտքից հետ հանես։ Ինչի պետի բայց սենց լիներ, հենց ակո ինչի։ Ինքն Դավիթին ասեցի վերջը, գլխիս եկավ, նեն էլ։ Ամբողջ օրն այմ Հակոբին ու չի կարում, ինչ-որ բան ունի։ Հա, ճիշտ ես ասում, այդ Հակոբին այդ գալուց հայհայա ճամփին գյուլում էր։ Լուրջ։ Հա, զենքը դրել էր գլխին, ջուլելու էր։ Հիմա դու հասկացար, որ պետք է անքը մի գրոշ չարժի։ Հա, հասկացա, հասկացա Փեսա ջան։ Դու իմ կյանքը սխտակն ու վրա արեցիր, ես պետք ինկերներիցս վրեժը չլուծի, էր քեզնից։ Հենց են ասեց։ Հա, զենքը դրել էր գլխին, ասում էր։ Չէ, Դավիթը պնսման չի անի։ Էդ դու էլ պետք չանես, Ռուդոն այնքան թշնամի ունի, որ մի օր մեջտեղից կհանեմ։ Դու քեզ ուզում ապեմամ քո ձեռքերը կեղտոտես, ինչ է։ Այդ պրոստը իմ կարծիքն է, ես… Ճիշտ ես ասում, ապեր, մի կողմից ճիշտ ես ասում, բայց մյուս կողմից էլ… Արի, դու կարաս այդ մյուս կողմը հանգիստ թողելի։ Լավ, հանգիստ թողեմ, բա ինչ անեմ։ Ինչ պետք է անես, պետք է գնաս Սոնայի մոտ, ինձ ասես, այդ աղջիկի ինչ մեղք ունի, որ իր հերը Բետովլատ է։ Ես էլ եմ այդ ասում, էլի ապեր։ Չեվ, Սոնան մեղ չունի, Սոնան շատ լավ աղջիկ է։ Չեմ կարող ապեր, չի ստացվել։ Բայց իսկ ասես, ինչ կա չստացվելու, ինչ դժվար բան կա, որ… Դե հիմա չի ստացվում։ Ես գիտեմ, որ դու կարաս ես, հիմա այն աղջիկը նդեղ ականջում, վերկաս գնա, հա։ Այս ինչ ձայնը։ Երեխայի սրտի աշխատանքի ձայնն է։ Մի քիչ կբարձրացնեք։ Տիգին Լաուրային ձարամն է ուղարգել։ Կասեք ձեր անունը։ Մինյա Զավուտ Ադամ։ Մտեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ադա, արա մի օրը նամեստի։ Հեղը ապրես, ապրես, ուշադիր ես լինում, հետ անասումից ամեն ինչ սպասելի է։ Սպակուխը վրատ, սյո բույտ օքեյ։ Լավ, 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 ուշադիր, ուշադիր։ Սանիկ, իսկ հիմա զանգում ես Կարլենին։ Զանգի, զանգի, զանգի։ Ես զանգեմ, թե մի գուցե զանգես։
Լավ, դու համարը հավաքի հեռախոսուրից։ Ես քեզ ասացի, որ այդ հաշիվը մեր փակված չի, ու հոլը վրեն էլ վրադիր եմ դնում, հասկացար։ Լսի, Մուրադն է քեզ հետ խոսում, Կարլեն։ Մուրա, Քավորը։ Հա, Քավորը։ Դու ես գործել ինչ կապ ունես, Քավոր։ Եթե զանգել եմ, ուրեմն ունեմ։ Այդ արամը մոտ նավազ է, հա։ Լեզու չափավորի դու, Քավոր։ Ես ամեն ինչ արդար եմ հորը, ու ես իմ գործը լրիվ ճշտովա։ Այդ որ ճշտով, Կարլեն, այն ճշտով, որ այդ խեղճ կնոջն ու աղջիկ երեխուն սարսափի մեջ ես պահում, թե այն ճշտով, որ դրա ցեղած չհած ուզում ես քեզ նվանել։ Լսի, Քավոր, դու արի կլնի կարտերը մի խառնի, էլի, ինչ կնիկ, ինչ երեխա, ես չեմ հասկանում ինչ ես ասում։ Դու շատ լավ էլ հասկանում ես, թե ում մասին է խոսքը, ուշադիր ինձ լսի։ Իսկ քո ասած այդ վրադիրը ես եմ անում։ Քեզ նովարած այդ բոլոր օբյեկտների փաստաթղթերով ներկայանում ես։ Չհասկացա, Քավոր։ Չհասկացողների համար դպրոց կա։ Ես քեզ խորհուրդ եմ տալիս, իզուր տեղը վիճակը չբարդացնես։ Հա, քիչ մնաց մոռանայի, այդ տարածդ փողի հետ կներկայանաս։ Սենց չի լինի, Մուրադ։ Կլինի։ Ես երկար սպասելու մտադրություն չունեմ։ Ամեն ինչ արագացրու, արագության մեջ։ Ձերոնց համար անհանգստանում ես։ Կարլենը ինչ-որ բան գիտի ձերոնց մասին։ Ոնց որ չէ։ Այդ լավ է, հա։ Լավ է։ Ինչ ես կարծում, ինչ է անելու հետո։ Լաուրն է։ Լաուր աղջիկ, ես քո քթից կբերեմ, է։ Լաուրն է Մուրադին հասցրել։ Լաուր աղջիկ, այն քո ինվալիդ աղջկան քո աչքի դեմն են սատկացնել։ Լսի, Լաուր աղջիկ, ես քեզ չէի ասել, որ տեղդ վեր են գնես ու սսկվես, հա։ Ես քեզ ասել էի, թե չէ։ Ասել էիր։ Բա ես ինչ ես անում, ես ինչ մարդմուրդ ես գցում մեջ, հա։ Հույսդ ինչի վրա ես դրել, Լաուր։ Ես ոչ մի բանից տեղյակ չեմ։ Լաուր, այս աշխարհում թե մեկը կա, որ այդ գործից տեղյակ է, դա դու ես, Լաուր։ Ու ընդի թվում է, որ քեզ ու աղջկան քրոջդ մոտ ուղարկելու ժամանակն է։ Քին ջան։ Ողջույն, Լույս ջան, արի։ Լիլիթ, բարև։ Ողջույն։ Լավ ես։ Հա, շատ։ Այսօր առաջին անգամ երեխայի սրտի աշխատանքը լսեցի։ Պատկերացնում ես։ Պատկերացնում ոնց ես զվել։ Ամեն ինչ նորմալ է ընթանում, չէ՞։ Ահա։ Քանի ամսական եք արդեն։ Արդեն երկրորդ ամիսն է։ Արդեն մեծ երևի տղա է։ Կարծում եմ։ Սակայն ոնց է։ Լավ է, շատ է, գործերը լավ է։ Ահա։ Փորկաստո, կարևորը որ դուք միասին եք ու բալիկը հաստատ ձեզ ավելի երջանկացնի։ Տեսնենք, հուսով եմ։ Լիլ, ես իրոք ցավում եմ, որ ձեր մոտ տենց ստացվեց։ Ոչինչ, երևի բարին եմ դար։ Տեսնում ես Արամին, իրի խառը պատմությունների մեջ աչէ, ինչպես միշտ։ Դե, Արամն է, չգիտես Արամին, միշտ նույնն է իր մոտ։ Բայց ես գիտեինք, քո նկատմամբ բան տարբեր չի։ Պետք չի, խնդրում եմ, չեմ ուզում խոսել այդ թեմայի շուրջ։ Կարևորը, որ նորմալ է ընթանում հավերժությունը, չէ՞։
Լավ, հիմա դրա մասին պիտի ավելի շատ մտածենք, թե չէ, ինձ մեծական խոսակցությունները միշտ ավելի լավ ցավալի են լինում։ Կներես։ Մասեք դիկի Լաուրա։ Արամ, Արամ, հենց նոր Կարլենը զանգեց, սպառնում էր։ Դուք մի հատ հանգստացեք, խնդրում եմ, ինքը ոչ մի բան չի հասցնի անել։ Ադամը տեղա, Կարլենը զանգեց, բանացի։ Արամ, ես վախենում եմ։ Եթե պետք լինի, ես էլի մարդ կուղարկեմ ձեր մոտ։ Չգիտեմ, չգիտեմ, ես վախենում եմ, գուցե ոստիկանություն զանգենք։ Չէ, չէ, հարկավոր չի, ինքը դեռ շատ անելիք ունի։ Ինչի նկատի ունես, Արամ։ Են ինչը Կարլենը ձեզանից գողացել է, էլի հետ կձևակերպի ձեր անունով։ Արամ, հիմա ինձ ավելի շատ մեր անվտանգությունն է հետաքրքրում։ Գիտեմ, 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 ձեզ հասկանում եմ, մեր բոլորիս թիվ մեկ խնդիրն է հոգտանել մեր հարազատների, բարեկամների մասին իրանց անվտանգության, բայց ես ամեն ինչ անելու եմ, որ ձեզնից վերցրացի ինքը անպայման հետ վերադարձնեմ։ Խոսք եմ տալիս ինքը պատասխանը տալու իր բոլոր արածների համար։ Ես հավատում եմ քեզ, Արամ, հավատում եմ ու վստահում եմ։ Խնդրում եմ, մի անենք ստացեք, լավ կլինի։ Ասա։ Լսի, լսի, որտեղ ես։ Տանն եմ։ Տանը։ Ինչա, գործը վերջացրել ես արդեն։ Չէ, ուղակի տուն եմ եկել։ Ուղակի ես անիմանայի գամ, քեզ էլ վերցնում։ Ես դեռ տանն ես, լավ, լավ, ես այս մի քիչ հետո կգամ։ Լավ։ Շեֆ, դու բարի վեր կաս գնա Սոնայի հանդիպման, կնստեք իրար դեմ-դեմ, իրար կհասկանաք։ Դու այդ բանը կարաս անես, ցավը տանեմ, վեր կաս ու գնա։ Դե ինչ, գնացի։ Ես ինչ խաթա երարա, բա որ ամեն ինչ բացվի։ Այդ գործը, որ բացվեց իս ոտով գլխով կորած եմ արա, հաշվի, որ նախ ծմա սարոկը վրեսա։ Լաուր, Լաուր, ես գիտի, որ դրա ձեռը ինչ-որ մի բան կար, ու այդ ինքը հաստատ Մուրադին ավազացրել, թե չէ Մուրադը տենց չէր խոսա հետս։ Իսկ եթե Պոնտա, ինչ անեմ, հա, այն ապուշ Հակոբն ընդից էր ատատա տալի, հիմա էլ Մուրադն ու Արամն են վրա տալի։ Լավ, որ նա սրանց թույլ տեղը, հա, Հակոբը կիմանա, Հակոբը հաստատ կիմանա։ Հակոբ, բարև։ Կարլեն, ես ու ես սա է աղբել, աչկներս ջուր կդրեց։ Հակոբ։ Էլ ինչ Հակոբ, Հակոբ Մակոբ չկա։ Ինչ կարացար արեցիր արդեն Հակոբին, հիմա Հակոբի հերտն ասկցար աղբեր, լսի։ Եթե կես ժամից փողերս չբերեցիր, ես ինֆորմացիան հասնում Աբրամյանին, ու գիտես չէ, Աբրամյանը նախ դանող է աղբեր, էդ ունեցած չունեցածդ գալիս է գլխի, տալիս է ու տանում է, հնես չանես, հա, գիտես չէ, որ ինքը կանի այդ բանը։ Ես քու։ Ինչ, ես ինչ ես ասում, արել է չապը ճանաչի, էհ, դու գիտես ու մետ ես խոսում, արա։ Հակոբ, կես ժամից պատուհանից դուրս նայի, կգամ։ Եղավ աղբեր, ես արդեն դուրս եմ, արդեն արևի տակ չիր դեռը, նայի, հա, կես ժամից չերևացիր, գիտես չէ ինչ կլինի։ Կգամ, կգամ։ Լսի, ինչ ես անում, ես սումք են լիկը տուղթ ես լսնում ու գալիս ես իմ մոտ։ Ինչ տուղթ, Խոսրովիչ։ Դոլար։ Ոնց թե դոլար, գլուխ չանի, ես ինչ ես ասում, Խոսրովիչ։ Սերոք սարած էլ ոնց ասեմ, որ ասկանաս։ Լավ, ջոգին։ Հարկ ես աստված, ազիվ ջոգեց։
լավ, Սամ։ Ամեն ինչ նորմալ է։ Կարլեն, փողերս ուր է։ Բերել եմ, հանգստացի։ Տեսա, մի բան էլ չեղավ, գիտես չէ, կես խոսք ու դու ոտով գլխով քաշված ես աղբեր։ Հերիկ այդ բիծա բերվեր թրնես, ներվերս սաղոց իր արդեն։ Չէ ասկացա, աղբեր ես, ուզում ես համոզվես, հա։ Ասի հիշություն չանես, հերասը տեղ Հետը տխոսալու բանում է։ Նան աղտեր, փողնուլա։ Փողնուլա, ենը բագաժնիկում կծացա, ոնս տարել եմ ունենց բերել եմ։ Չէ ասկացանք, աղբեր, ում ենք սպասում։ Ձեր ճան, ալը միան թրի փողերս մետ։ Եսա թող բերի աղբեր։ Ես չէ ինչքան եմ սինում սրահոտը, ուխայ, բայ ես ձենը, բայ ես ձեր հոտին մերն եմ, հարատ է կարջին հոտ ուլենելի, հոս… Լավ ինչ ես դրը շամպես հոտոտ ու մայ պիծա, նույն պողնը նույսում կեն, ոնս տարել եմը տենց բերել եմ։ Հանես չանես, որ իզութոզով կեզ վերացնեմ, եթե մի բան ունես չեղավ։ Գիտեմ, Հակոբ, դու Աբրամյանի ապագաներ ես։ Այդ լավ է, որ գիտես։ Հակոբ… Ասա աղբեր… Հակոբ, եսքան փողի դիմաց դու ինձ մի հատ լավություն ունես։ Վայ քարա… Ձիցախը սեկով, Հակոբը, լավություն։ Ահա, բող, հեղացը մի մեծ բան չի։ Հելև աս աղբեր ձենև, եթե ես տղուն ձեր տվեց, մի բան կանեմ։ Ալիկ, դու ինչ գիտես պապայի մացին։ Արի, թե մայվ չխոսանք լավ։ Ալիկ, ես ամեն ինչ պիտի իմանամ։ Ես մի բան գիտեմ, որ ինքը մեզանեց ինչքան հեռում են, հա։ Ինքան լավ, թող գիտում իր գործերի մեջ չմոցանի։ Ալիկ, ես հորս լավ գիտեմ, մենակ էն թե ինքը ժամանակին ոնց վարվեց մամայի հետ, էդ արդեն ինձ հերիքը, բայց ես պետք ամեն ինչ իմանամ։ Չեմ հասկանում, թե ինչի դա պետք սոմ։ Ես պիտի իմանամ, Ալիկ, ես ամեն ինչ իրա մասին պիտի իմանամ։ Հակոբ, ինձ է տարամի թուրտեղն է հետաքրքրում։ Աղբեր, էդ ուզում ես կցես դրե։ Դու էն նման մի բան, Հակոբ։ 20%։ Ինչ է 20%։ Ինչ է։ Աղբեր, կցած էդ փողի 20%-ը։ Իմնա։ Ավ, դու սաղ պատնի։ Դու հաստատ կիմանաս այդ արամի թուրտեղերը։ Գիտեմ, ինչի չգիտեմ, աղբեր, բոլոր թույլ կողմերն էլ գիտեմ։ Լավ, ապշե դու պատնի հետի որդից բուսնեց, հետ ոնց հայտնվես Մուրադի կողքը, ու ապշե ով է ինքը։ Վայ կորարա,
Լսի, խոսալու ես թե չէ, Ակո։ Խոսանք, բայց 30%։ Լսի, բան չասաց արդեն թիվ ես թերցնում։ Հոստ է, աղպեր, ես քեզ անենց բան ասեմ, որ դու մենակ էտ Արամին չեն, Մուրադին էլ հետը կզստես։ Աղպեր, որ ուզում ես իմանաս, այդ 30%-ը հլը քիչ է այն ինֆորմացիայի դեմ, որ ես տղեն քեզ պտի ասի։ Ասա, ասա տենը մտա։ Չէ, աղպեր, սվտը դու ասա, 30%-ը մուծվող ես։ Հա, աղպեր, հա, ասա։ Ասեմ, բայց դա է, որ հանգարց ինսուլտ մի սուլտ խպեց, ես տղուն չեմ եղադրես, աղպեր։ Սնա, սնա երևի թե կհիշես, որ քեզ պատմում էի մի աղջկա մասին, ընկերուհուս, իր անունն էլ էր Սնա։ Հա, հիշում եմ, բայց իրան սպանել էի, չէ ասացիր։ Չեմ ասկանում բապշիս ինչ խոսակցություն թեմը է։ Ալիկ? Ընդհանրապես ինչ ես թեման բացեցիր Սնա։ Հնարավոր չի, հնարավոր չի, Ալիկ, պապան չէր կարա տենց բան աներ։ Ուրա, ուտո պեջի լսում ես, ես սաղին ձեր մոտ կբերեմ, լսում ես ինձ, սաղին, ուզմ ես Արամին էլ կբերեմ ստեղ, այս կանեմ, ինչ ասեք կանեմ, մենակ դա ասատող չկրակի է տապուշ, խնդրում եմ։ Մեկ է ինքը խառնվելու է, ու ամեն ինչ փչացնելու է, Ալիկ։ Լավ, բա ես հիմա ինչ անեմ։ Արամ անունով մարդ գոյություն չունի։ Էդ ո՞նց աղբեր։ Ինձ է դեծ աղբեր, չունի էլի։ Ու դրան քանի տարի ճանաչում ես։ Դու կլի մի 13-14 տարի։ Բայց ո՞նց ես ասա, որ էդ մարդ գոյություն չունի։ Դե չունի էլի աղբեր, էդ Արամը նույն Դավիթն է, Դավիթ Մանուկյան։ Դավիթ? Աղբեր, Դավիթ Մանուկյան, ուզում ես ասել, որ ես Արամը… Հարել, ինչ ուզում ես ասես, իշկար չկար ասեցի էլի, ես իեն Դավիթն է, որ Բերդու հարիֆը վարվավ գնաց։ Հա, բանտում, հա… Ուրեմն Մուրադի հետ զոնում են ծանոթացել, հասկացել։ Պատի որ այդենց բան եղաց ընլի։ Հակով։ Ասա աղբեր։ Հակով, բայց իտ ոնց եղավ, վրոցի այդ հարիվ ամեղ էր, այդ ոնց զոնում այդ նվեց։ Այս տղենը գլխի սարքել։ Իտ ոնց ես դասավորել։ Հիմա լսի աղբեր, են քո կազինոյի գործով, քո կազինոյի գործը ես եմ կազմակել դեմ, հապա ոնց, բայց դե հետ գործով ամեն իշ ճարտեցինք էդ հարիվի գլխի, ուծող կենտանինք թևի տակ ուղերգեցինք սանատորիա ծմա, բայց դե տերև ես աղբեր, ուջ աշխարը աղբեր, չեմ ասկանում ինչ է կատարվում, աղբեր մերելները հելնում, սաղանում են գալի գլխներից տես ինչ ոյիններ են մերում։ Սակ։ Այդ է։ Շատ եմ ուշացել։ Չէ, ես հավատանում, արի։ Իսկ Ալիկ Նուրա։ Գնաց։ Ոնց թե գնաց։ Չասեցի մնար իրար հետ ճաշենք։ Ալիկի գլուխը ինքան խառնա, որ ըստի։ Ինչ ա եղել էլի Արամի հետ ա վիճել։ Ավելի վատ բան ա եղել։ Ավելի վատ բան։ Այս էլ ուիշյան,
Պարզվում է, որ Սոնան Նազարյան Ռուդոլֆի աղջիկն է։ Բա։ Ոնց։ Դες բան հնարավոր չի։ Է, հնարավոր է, հնարավոր է։ Բայց ճշտված ինֆորմացիա է։ Ալիքը Սոնան Ռուդոլֆի հետ է տեսել։ Ուղղել է Սոնայից բարձի ով, Սոնան իր աբերանով ասել է, որ Ռուդոլֆը իմ պապան է։ Ով կմտածեր։ Հիմա հասկացա Լույս ջան, Ալիքը խեր է վիճակում։ Բա ինչ անում։ Սոնալեսի, կարևորը, որ մենք իրար հետ լավ լինենք, եթե իսկականից մենք իրար պետք ենք, հավատա մեզ պետքա, որ մենք միասին լինենք, ու ինքը ոչ մի բան էլ չի կարող անի։ Պապանքը կարող անի։ Չի կարող, լտող ամրցել, լտող փորձվի գիտը խոտ ես գործերի մեջ։ Ես էլ չեմ ուզում, Ալիք, դու հետ գիտես, բայց ինքը վարորդ անգամը արդեն սպառնում է։ Հա, սպառնալով ինչ, ես իրան իրա տեղը ցույց կտամ ու ինքը երբեք մեր հարաբերությունների մեջ գործ չի ունենա։ Ինքը դեռ չգիտի, որ ես քո հետ եմ հանդիպում։ Որ իմացավ… Որ իմացավ ինչ, ինչ որ իմացավ, Սոնա։ Ես վախենում եմ, Ալիք։ Լսի, դու վախենալու բան չում ես, հավատա, ես քո կողքին եմ, ու քեզ կպաշտպանեմ, մանավանդ քո պապայից, մենակ թե ինքը պիտի հեռու մնա, դու չէ որ սահմանը անցա, անցա։ Մեկ այս վախեր։ Լույս, չես զգում, որ ամեն ինչ թարսագնում, ամեն ինչ։ Ես մի տարվա մեջ մի հատ բան կա, որ նորմալ լինի, ամեն ինչ թարսա։ Նեն Արամը, ոնց անում է, որ անցյալից պրծնի չի կարում։ Հեսա նայում ես, հեսա, հեսա վերջ երևում է, բայց չէ ոնց։ Մենա, նույն ես Գարլենի պատմությունը, կազինոյի պատմությունը, փողերի, որն եք ասեմ, չի լինում էլ։ Ճիշտ ես։ Լավ, սա խեջել է, դու ասատնամ նորմալ ամեն ինչ։ Հա, գնացի կանսլտացիայի, ասցին, որ պտուղ որորի զարգանում է։ Նայ, մի հատ լուսավոր կետ կա, մի հատ։ Հիմա ինչ էդ լուսավոր կետը ես էի, թե ճստում։ Ակո, իշկան ինձ թվումա, դու էլ ես էդ Արամից, դու Դավիթից վարված։ Բայն չեմ աղբեր, դու բայն չեմ աղբեր, այն թտկալի ոտիս տական գդում, այս տեղը սա հասցրել։ Հլավորությանցը բաստեղ եղարգել եմ։ Հսի կարնել, այդ քո գործը չի, դու դրա մեջ մի խարնել, եղար։ Ակոբ ինձ ու շատ իր լսի, մենք պտի մի ձերի վրա խաղանք, Ակոբ, ու ես դրան կզսնելու եմ։ Աղբեր, բայց ասեմ քեզ, շատ, շատ դժվար գործ ես բռնել։ Այն, որ ինձ մի քիչ օգնես։ Այ աղբեր, էլի չօգնեմ, ինչ կար չկար ասեցի։ Այ աղբեր ջան, ցավը տարեմ, դու դրա տունն էլ գիտես, այն փինաչի հորն էլ գիտես, այն քորմորն էլ, էլ չեմ ասում, այն լրագրողը ինչ է դրա աղբուրը։ Ա, դու լավ հիշացրել, լսի։ Բայց ասեմ իմանաս, աղբեր, դրա ձեռը հիմա փող չկա, այդ ո՞նց ես գցելու։ Լսի, թե ինչ եմ անելու, այդ ես լավ գիտեմ։ Ես մենակ մենք իչ մորադից եմ ոշտնում, թե չէ մնացած է հեջ։ Բայց ասեմ կեզ, աղբեր, են Ալիքից էլ զգուշերի, արա շատ գժոտ դիպա։ Էդ ովա։ Էդի են տղենը, որ տղերքին գլխին տավեց ու փողերը տարավ, բա։ Ուզ են ասում էլի, որ թշնամին տնիշ չլնի։ Աղբեր, էդ ո՞վ նկատի ունես։ Սաղին։ Այն շատ նստանք, հան Կարլեն, աղբեր, ուշա ես գնամ, ես թզբեք, ա։ Բո ինչ լավնը, կարող է աղբուրդ նվեր տաս։ Գործը կանենք հետը։ Հա, հացից, ա։ Բիլյարդի շարը։ Որա տես, ստեղ է բիլյարդի շարը։ Լավ, աղբեր, ավել պակաս, կներես սրա համար։ Գնա, Ակոբ, գնա։ Ալեն, սիճավ տոյարը ինչ տրկրում։
պարը վայել է Սակոբ։ Հաջող աղբեր։ Ցնդած բիձը։ Լսի, սաղ տղեքին ավքի, ավքի իրար գնուխ ես գիշեր մի քանի ուղության վրենք տալու, եղավ, դավայ։ Հարիպ գետը,